Ընդդիմադիր պատգամավորները Նիկոլ Փաշինյանի իշխանությանը մերկացնող ելույթների, կոռուպցիոն բացահայտումների համար հայտնվել են թիրախում։ «Ժողովուրդ» օրաթերթի իրազեկ աղբյուրները փոխանցում են, որ քաղաքական հրահանգով ուժայինները վերից վար փորփրում են չորս կանանց կյանքը։ Խոսքը Ազգային ժողովի պատգամավոր Աննա Գրիգորյանի, Թագուհի Թովմասյանի, Ագնեսա Խամոյանի և Քրիստինե Վարդանյանի մասին է։ Ուժային կառույցները քաղաքական հրահանգ են ստացել ակտիվ այս քառյակի նկատմամբ ամեն գնով քրեական վարույթներ հարուցել։ Օպերատիվ աշխատակիցները հետևում են նրանց, փորփրում անցյալը, ընտանիքի անդամներին, բարեկամներին, որ ինչ-որ թեմաներ գտնեն։ Իհարկե, նրանցից շատերի բարեկամները, ընտանիքի անդամներն արդեն ազատվել են տարբեր աշխատանքներից, բայց խնդիր է դրված վարկաբեկիչ գործեր հարուցել այս պատգամավորների նկատմամբ։ Անգամ լուսանկարել են պատգամավորներին սրճարանում միասին նստած։ Իրավապահները նաև փորձում են գտնել մարդկանց, ովքեր կհամարձակվեն դիմումներ գրել պատգամավորների դեմ, և այդ, բնականաբար, կեղծ սարքովի դիմումների հիման վրա գործեր կհարուցվեն։ Կարճ ասած, Նիկոլ Փաշինյանը փորձում է վերացնել պայքարի բոլոր օջախները, մեծ կամ փոքր։